հարցերը ճշտեցի, արդյոք նա ընդհանրապես ստացակ պատասխաններ, որոնք այսպես հարցին պատասխանեցին։ Նախ ուզում եմ ի սկզբանե նշեմ հետևյալը, որ ազատ կանք նախաձեռնությունը, որ մենք ստեղծել ենք փաստաբանների եւ բժիշկների հետ, մենք չենք պնդում եւ պնդում չենք կատարում մարդկանց պատվաստեք կամ մի պատվաստեք։ Մենք ուղղակի ասում ենք, որ պատվաստելը պետք է լինի յուրաքանչյուր մարդու գիտակցված որոշում։ Այս քննարկման ժամանակ առողջապահության նախարարը ցավոք չպատասխանեց ճակատի, այդ թվում բժիշկների հարցերին, որոնք կարծում եմ շատ կարևոր եւ իրական հարցեր էին։ Խնդիրը կարմենանում, որ այստեղ էլ արձանագրվեց, որ այսու հանրության մոտ կա վստահության պակաս այս պատվաստանյութի վերաբերյալ։ Ինչու՞, որովհետև պետություններն են, տարբեր պետություններ չեն ընդունում մյուսների պատվաստանյութերը։ Հիմա երկու այստեղ տարբերակա, կամ Ա, դա անվտանգ չեն համարում, իսկ նշանակում է, որ մենք պետք է բնականաբար ևս մեկ անգամ զգուշանանք։ Երկրորդ, իրենց ինչ-որ քաղաքականության կամ բիզնես շահերի հետևանքներ։ Այստեղ էլ հարց է ցակում, արդյոք մենք ինքներս էլ չենք համարվում այդ բիզնես շահերի սպասարկման օբյեկտ։ Որովհետև եթե պատվաստանյութը ըստ մասնագետների պատճաշ կլինիկական փորձարկման չի անցել, ստացվում է, որ մենք ինքներս փորձարկման օբյեկտ ենք։ Իսկ այստեղ արդեն սահմանադրությունը ուղիղ արգելում է փորձեր կատարել բժշկական փորձեր մարդու վրա առանցին համաձայնության։ Մյուս խնդիրը ինչն է, որ մենք բարձրացրեցինք, տեսեք, հոկտեմբերի 1-ից ասում են, կամ քաղաքացին պետք է գնա պատվաստվի, կամ պետք է 14 օրով մեկ, ինքը պետք է ՊՇՌ հետազոտության սերտիֆիկատը ներկայացնի։ Երկուսն էլ համարվում են բժշկական միջամտություն եւ երկուսից էլ հրաժարվելու քաղաքացին իրավունք ունի։ Բայց եթե պաստորեն ստացվում ենք հրաժարվում են կամ մեկից կամ մյուսից, ինքը հայտնում ըստ իրենց տեսակետի շատ վատ պայմաններում, քանի որ իրեն չեն թույլատրելու աշխատանքի։ Այս մասով էլ կա լուրջ խնդիր, ավարտելիվս խտրական մոտեցում է, քանի որ պատվաստված մարդը նույնպես վարակագիր է, այսինքն կարող է վարակվել եւ վարակը փոխանցել։ Պարոն Զորաբյան, իրավական տեսանկյունից մասնագիտորեն դուք նշեք, արդյոք իրավասությունը ունի գործատուն, օրինակ մարդուն ազատելու աշխատանքից, եթե նա հրաժարվում է երկու անգամ ամսական փաստորեն ընդունել թեստ եւ ներկայացնել արդյունքները, բայց մեր կողմից չի ցանկանում պատվաստվել։ Այսինքն գործատուն իրավասությունը այդ դեպքում իրեն աշխատանքից ազատել դա չի լինի օրենքի խախտում։ Տեսեք, ես ինքս էլ գործակալ եմ։ Հիմա դաշտ ուսումնասիրել եմ, եթե պատկերացրեք, եթե մեր աշխատակիցները, մեր փաստաբանների պալատի աշխատակիցները առանց ՊՇՌ հետազոտության սերտիֆիկատի գան աշխատանքի, ինչ պետք է ես անեմ։ Ես բացում եմ աշխատանքային օրենսդիրքը, որի 108-րդ հոդվածն ասում է, որ աշխատանքի չի թույլատրվում ալկոհոլ, թմրանյութ օգտագործած անձանց, ինչպես նաև օրենքով նախատեսված այլ դեպքեր։ Այսինքն պետք է օրենքով դեպքերը նախատեսված լինեն։ Ես որևէ օրենքով չեմ հանդիպել մի դեպք, որտեղ գրված կլինի, որ եթե անձը առողջապահության նախարարի իրավանքը չի կատարում, ապա պետք է իրեն չթույլատրես աշխատանք։ Չկա այդպիսի դեպք։ Իսկ եթե ձեզ տուգանեն, ինչ եք անելու։ Տեսեք, գործատուին կարող են սանիտարական կանոնների չպահպանման համար տուգանել, այսինքն ոչ թե աշխատանքին չթույլատրելու համար պետք է տուգանեն, այլ օրինակ էլ գրանց համաձայնում գրառում չկատարելու համար։ Միայն դրա համար կարող են գործատուին տուգանել, բայց դա էլ հարցի երկրորդ։ Իսկ աշխատողը ինչպես կարող է պաշտպանել իր իրավունքները։ Տեսեք, մեր ազատ կամք նախաձեռնությունը նաև փաստաբանների եւ իրավաբանների խմբերը ձևավորում, այս փորձը դա կատարում ենք, որպեսզի եթե աշխատողներին հանգարց աշխատանքի չթույլատրեն, որցեն աշխատողների նկատմամբ վարչական դժեր կիրառեն, ապա մեր իրավաբանները, փաստաբանները անվճար իրավաբանական օգնություն ցույց կտան։ Հիմա եկեք այսպեսի իրավիճակ քննարկենք, հա։ Ես գործատու եմ, դիցուք չեմ թույլատրում աշխատողին այդ ՊՇՌ սերտիֆիկատը չբերելու պատճառով։ Ինքը հանգիստ դնում է տուն, չի գտնի, ես չեմ թողնում։ Ինքը հանգիստ կարողանում է պահանջել աշխատավարձը։ Ասում է, քո պատճառով ես չեմ մասնակցել աշխատանքի գործընթացին, ապա հարկադիր պարապմունքը դու պետք է վճարես։ Չեմ էլ կարող աշխատանքից հեռացնել, որովհետև հանգիստ կարող է վիճարկել դատան եւ վերականգնվել եւ այդ ժամանակահատվածի աշխատավարձն ուզելու ծառայի։ Իսկ եթե հրաժարվի գործատուն վճարել։ Դատական կարգով կստանա եւ դատական կարգով կպարտադրի վերականգնել։ Այսինքն այստեղ գործատուները լուրջ խնդիր ունեն։ Աշխատողը հանգիստ կարող է առանց ՊՇՌ թեստի գա ներկանալ։ Ընդ որում հիմա հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություն են նախատեսում, այդ նախագիծի մեջ շրջանառում են, որպեսզի դրանով օրինակ հանրային ծառայողներին աշխատանքի չթույլատրելու օրինական հիմք ունենան։ Այդ աշխատանքային օրենսգրքով նշված օրենքով նախատեսված այլ դեպքերը այդ դեպքը իրենք ուզում են ստեղծել հանրային ծառայողների համար, մասնավորների համար դեռևս այդպիսի նախագիծ չկա։ Բայց նույնիսկ այդ դեպքում մեր կարծիքով այդ օրենքի նախագիծն է համանդրության հետ խնդիրներ ունի, որովհետև խտրական վերաբերմունքի ուղղակի պարունակում
եւ համաչափության սկզբունքին է հակասում։ Պարոն Զորաբյան, արտադրության փոխնախարարը ակնարկներ էր անում, որ դուք ընտրություններին եք մասնակցել, իշխանության եք ձգտում, ի՞նչ կապ ուներ այս քննարկման հետ դա եւ դուք չպատասխանեցիք նրան, հիմա գուցե կպատասխանեք։ Ուստի չպատասխանեց, դա վերջի ելույթի մեջ այդ ասեց, ինքը արտադրության փոխնախարարը ինձ անձ ակնկալում է, որ ես պետք է միջոցառումների ցանկ ներկայացնեմ, թե ինչ պետք է անեմ, որպեսզի այս վիրուսին հաղթարեն, ես ուղղակի նշեցի, որ դա պետության օրակարգն է, պետական մարմինների։ Իհարկե այս քննարկում այս հարթակը որևից է կապ չունի քաղաքական գործունեության հետ, մուսակցական բան հետ կապ չունի, սա բոլորիս առողջության եւ կյանքի իրավունքի հարցն է եւ բնականաբար որևէ կապ չունի, ուղղակի դեպի նշես նշելու համար։ Եթե նախարարը անդրդվելի է, ինչ է սպասվում մեզ հոկտեմբերի 1-ին եւ ինչպես է տեսնում հետագա պայքարը, այս քննարկումներն էլ ըստ էության որևէ բան չեն փոխում։ Մենք կոնկրետ նախապատրաստում ենք հայց ներկայացնել վարչական դատարան, առողջապահության նախարարի հրամանը վիճարկելու ենք։ Սա այսպես լրացուցիչ առումով փորձելու ենք մասնագետների միջոցով իրազեկել հանգությանը, դուք տեսաք այսօր պրոֆեսիոնալ բժիշկներ էին մասնակցում եւ իրենց տեսակետներն էլ շատ համոզիչ են եւ իրենց հարցերն էլ շատ սուր էին։ Միջդեռ ինչպես արձանագրեցինք, այդ հարցերի պատասխանը տեղ չգտավ, առողջապահության նախարարը հղում անելով որ այլ կարևոր գործ ունի, չնայած նրան ասում են, որ վիրուսը չի սպասում քննարկումների եւ այլն, ես կարծում եմ սրանից ավելի կարևոր քննարկում չէր կարելի կազմակերպել։ Մենք չստացանք այդ հարցերի պատասխանը, այսինքն առաջին հայց այդ իրավական ակտի դեմ, երկրորդ հանրային իրազեկում տարբեր մասնագիտական խմբերի միջոցով, երրորդ մասնավոր իրավունքների պաշտպանություն, եթե գործատուի նկատմամբ դուք կան կիրառեն գործատուին եք պաշտպանել, եթե աշխատողի նկատմամբ դուք կան կիրառեն աշխատողին եք պաշտպանել, եթե գործատուն աշխատողին կնեղացնին այս մեր կարծիքով հակասահմանադրական իրավական ակտի շնորհիվ, ապա պաշտպանելու ենք աշխատողին այդ գործատուից։ Եվ դա փորձելու ենք անել անվճար, այսինքն փաստաբանների խմբեր կան, որոնք պատրաստ են հանգուցան այդ հարցում օժանդակել, այսքան։ Եթե պատրաստ եք ձեր անունը պաշտպանել, եթե գործատու Ռադիատ Ներողություն, հարցս հետևյալն է, համաշխարհային առողջապահական կենտրոնը Միացյալ Նահանգներում մեջտեղ դրելու խղճի ազատության կրոնական ազատության օրենքը կիրառության մեջ է դրել եւ համապատասխանեցված հաստատակցային ներկայացում եւ ազատում բռնաճնշումից պատրաստման։ Ներկա փուլում միթե մեր կառավարությունը ավելի կաթոլիկ է, քան սրանի պատրաստ։ Խնդրում եմ ձեր կազմակերպության միջոցով հայ ժողովրդյան ունեցեմ խնդրում, որտեղ որպես անհատ եւ քաղաքացի, որոնք առաջի քրիստոնեական համապետական կնիքը ընդունեցին 301 թվականին, նրանք ովքեր դիմակայում են կրոնական էություն ունենալով ազատություն շնորհի կառավարության կողմից, միթե ավելի կաթոլիկ է։ Տեսեք, քաղաքացին այսօր իրավունք ունի բժշկական միջամտությունից հրաժարվելու, արդեն իսկ օրենքով այդ իրավունք ունի, այսինքն մենք չունենք պարտադրանք պատվաստվելու նման օրենք չեն ընդունել, որ օրենք հղում ունենք, ասենք կրոնական համոզմունքի պատճառով չի ուզում պատվաստի եւ այդ իրավունքով պաշտպանվի։ Երբ որ նման հարց պետությունը վերջերս կդնի, ապա դա է նույնպես իրավունք է, որտեղ կրոնական համոզմունքի ձեռնելու մարդ նաեւ չի ծառայել։ Մենք լավ գիտենք, որ բանակից զինվորական ծառայության չեն անցնում, ինձ համար հատուկ պայմաններ են ստացել նաեւ կրոնական համոզմունքի ձեռնելու, որը պետության համար կարևոր բավարարտալ է պաշտպանությանը մասնակցել։ Պարոն Զորաբյան, բժշկական գաղտնիքի բացահայտում չէ նաև այն, որ գործատուն պահանջելու է այդ թեստերը եւ այս առումով կա խնդիր օրենքի հետ։ Չեմ ուսումնասիրել այդ մասով խնդիրը, բնականաբար քաղաքացու առողջության հետ կապված հարցը իր մասնավոր եւ գաղտնիք իրույթում է գտնվում, այդ մասով չեմ ուսումնասիրել, բայց ստացվում է, որ գործատուն նաև ծանոթանալու է իր աշխատողների ամբողջ առողջական հաթեթին։ Շնորհակալություն։